Աշխատանքային process է, քննարկում ենք այդ առաջարկները, մշակում ենք մեր առաջարկները, այսինքն մեր աշխատանքային գործընթացը, որը մեկնարկել է շատ ժամանակ։ Մենք ինչ սկզբունքային առաջարկներ ենք, և որն է մեզ համար սկզբունքորեն անընդունելի Ադրբեջանի կողմից ներկայացված առաջարկների մեջ։ Մենք արդեն իսկ հայտնել ենք, որ սկզբունքային անընդունելի դեր չկա, բնական է այդ առաջարկները լիարժեք չեն այդ պատճառով։ Հայկական կողմը ներկայացրել է իր առաջարկը և այս պահին ընդառնում է աշխատանքային գործընթացը։ Դա ավելի բարդ հայտնի կետեր նաև խաղաղության օրակարգի վերաբերյալ, թե այդ ենթակետը ևս առաջարկել է ադրբեջանական կողմը։ Հիմնականում կետերի շուրջ է բանակցություն։ Ալմոնիտորը գրել էր, որ Էրդողանը Փաշինյան պահանջը դրել Փաշինյանի առջև, որ պետք է ցեղասպանության միջազգային ճանաչումից հրաժարվի Հայաստանը նաև միջանցքը, միջազգը պետք է տրամադրվի Սյունիքով, այդպիսի պահանջներ դրվել են Թուրքիայի նախագահի կողմից։ Նման պահանջներ երբևիցե չեն հնչեցել, որևէ նման պահանջներ չկան, գործընթացը հակառակը երկու կողմերից հաստատվել է, որ ընդառնում է առանց նախապայմանների և այդ դրամաբանությունը պահպանում։ Բայց Էրդողանը հանդիպումից հետո հայտարարեց, որ նախապայմաններ չունի Թուրքիան, սակայն նշեց, որ Հայաստանը եւ Ադրբեջանը պետք է փակեն խաղաղության պայմանագիր եւ այդ պարագայում նոր Թուրքիայի օթային ճանապարհային երկաթուղային ճանապարհները կբացվեն։ Արդյոք սա նախապայման չէ արդեն։ Ուղղակի մենք չենք ներկայացել, որպես նախապայման դա ներկայացնել որպես ավելի նպաստող գործընթաց խաղաղության հաստատման տարածաշրջանում, սակայն զուտ երկու հարաբերությունների կարգավորման գործընթացը կոնտեքստը որ է նախապայման չէ ներկայացվել, հակառակն կողմերը հաստատում են այդ մոտեցումը։ Պարոն Հովանեսյան, եւ հայտնի դարձավ, որ ԵՄ քաղաքացիական առաքելության պետք է ուղարկի Հայաստան-Ադրբեջան սահման, նախ ճշտենք, որտեղ են տեղակայվելու։ Դեռ քննարկում են այդ հարցերը, այսօր բժշկի տեխնիկական խումբ եւ ռազմությունից, որը կքննարկեն ձեր նշված հարցերը եւ այլ բոլոր այն չափանիշները, համաձայնվելու պետք է տեղակայվի ռազմության հաստատաբանը։ Ալմոնիտորը նաև գրել էր, որ Փաշինյանը խնդրել էր Էրդողանից նպաստել Ադրբեջանց հայ գերիների ազատ արձակմանը վերադարձին, այդպիսի բանկատեղուց։ Ես նման տեղեկության չեմ տիրել, չեմ իրավիճակում։ Եվ մի կողմից ստացվում է, որ ԵՄ-ից առաջարկում են կարևմուտքից, մյուս կողմից էլ հապում է ևս իր հերթին ցանկություն հայտնել, որպեսզի դիտողներ ուղարկեն քրիստական կողմից։ Փաստորեն ավելի դժվար երկընտրանքի առաջ է կանգնած հայկական կողմը, որին պետք է նախապատվություն ստանալ։ Անախորդակ չկա, մենք բաց ենք բոլոր այն առաջարկների որոշնորի կամրապնդի մեր անվտանգությունը, որոշնորի կապահովի միջազգային հանրության դիտարկման, որպեսզի խուսափենք այն իրավիճակի, որը ունեցած է Սեպտեմբերի հնարավոր է Թուրքիայում նման ցանկություն հայտնի և նրանց համար էլ բացվի։ Այս պահին մենք չենք լսել նման առաջարկություն կամ նման առաջարկություն լինի, որտեղ շատերը ասում են, որ այստեղ թաքնված մեծ վտանգ կա, որտեղ այդպիսի ցանկություն կարող է Թուրքիայի կողմից ևս ինչ-որ։ Դեք չեն կարող խոսալոթի մեջ նման առաջարկություն կամ որևէ կոնկրետ առաջարկություններ կայացվել այդ ապահովարտասերնի մեջ և զորքերի հետ քաշման հետ կապված, որովհետև այս հարցը նաև միջազգային համայնության հետ կոնսենսուսն է։ Բացի հայտարարություններից, դենք այդ ինչ պիտի անի միջազգային համայնությունը, միջազգային մեր գործընկերները, որպեսզի զորքերը հետ քաշվեն։ Մենք շարունակում ենք պահել այդ առաջարկը, օգտագործել բանակցային գործընթացում, և ինչպես նշեցի, կարող միջազգային համայնության շատ դրական է դրա վերաբերում։ Վստահեմ դա իրազանցությունը կունենա բանակցությունների հայտարարությունները միայն բավարար են։ Չէ՞ առավելապես դե գոնե հայտարարությունները անհրաժեշտ են, որպեսզի գործընթաց առաջ տանեն այլ միջոցների մասին։ Եվ հիմա արևմուտքից ինչ առաջարկում եք ընդհանուր հայ-ադրբեջանական սահմանի կարգավորման հետ կապված։ Արևմուտքից ոչ թե կոնկրետ առաջարկներ են, այլ ջանքեր են, որպեսզի աջակցեն երկու կողմերի դառնալ այդ ընդհանուր հաշտարանին այն այլ գործընթացը։
այդպեսի արդեն գնամ։ Մի հարցեր, ԱՄՆ-ը պետք է արտողար այդ խոսակցությունից հետո հայկական կոմիտեացած հաղորդակցության համաձայն պետք է քննարկվեն Բաքվի եւ Սեփանակերտի միջեւ շփումների հա հնարավորությունները, այդպեսի նախադրյալներ կան թե ոչ։ Չէ, դա ուղղակի միշտ էլ քննարկվում է երկխոսության հնարավորությունը, լինի դա ԱՄՆ-ի հետ գործակցության համար ֆորմատներով, այսինքն որևէ այս դոր էլեմենտ չկա այստեղ։